Նոր տարվա գլխավոր կինոյի, նոր տարվա կինո 2-ի նկարահանումներն ավարտվել են և ֆիլմն անցնում է հետարտադրական փուլ։ Արդեն սիրված կինոպատմությունը վերադառնում է նոր ասելիքով։ Նկարահանումների բարդ, բայց հաճելի փուլն ավարտված է։ Ռեժիսոր Ելենա Աշակյանի խոսքով թիմն աշխատել է կիսելով այն գաղափարը, որը դրված է ֆիլմի առանցքում։ Նկարահանումները բարեհաջող ընթացք ունեցան, հետո կտեսնենք մոնտաժային սենյակում, իսկ արդեն վերջնական արդյունքը հանդիսատեսը կտեսնի դահլիճում։ Ի պատիվ իմ թիմի նկարահանումները անցել են բարձր մակարդակով եւ ի պատիվ դերասանների պետք է ասեմ, որ ես կարողացել եմ ստանալ այն, ինչ ուզել եմ։ Ֆիլմը պատմում է մեծ սիրո մասին, որը ծնվել է դժվար օրերին, անցել բազմաթիվ փորձություններ եւ ապացուցել նոր տարվա գիշերը իսկական կախարդական ուժ ունի։ Սցենարի հեղինակ Անահիտ Մխիթարյանի խոսքով ֆիլմի ուղերձը երբեք չհանձնվելն է ու շնորհակալ լինելն է։ Մենք երջանիկ ենք, երբ որ շուրջը բոլորն են երջանիկ եւ նաեւ շատ կարևոր մի բան կա այստեղ, շնորհակալ լինելը հաճախ դատարկ խոսք է հնչում, որովհետև չգիտես ում շնորհակալ լինես, առանց պաթոսի, մենք պիտի շնորհակալ լինենք մեր հայրենիքին, որովհետև մենք միշտ ինչ-որ բան ենք պահանջում, բայց պիտի նաև տանք։ Կարծում եմ, որ ֆիլմից դուրս եկող հանդիսատեսը կհասկանա ինչի մասին է խոսքը։ Ֆիլմում նկարահանվել են Մկրտիչ Արզումանյանը, Անի Երանյանը, Վարուժ Մարգարյանը, Լիաննա Վանոյանը, Արմինե Պողոսյանը եւ այլ սիրված դերասաններ, ստեղծելով ջերմ, հարազատ ու տոնական մթնոլորտ։ Նոր տարվա կինոից արդեն բոլորին ծանոթ Հայկը այս ընթացքում փոքրինչ փոխվել է, բայց հավատում է իսկական ընկերությանն ու գիտի, միայն մեկը մյուսի ձեռքը բռնելով կարող են իրականացնել անհնարին թվացող երազանքներն ու ճանապարհին հանդիպող խոչընդոտները։ Ֆիլմը ուսուցանում է եւ ընկերասիրություն, եւ հայրենասիրություն, եւ ամենակարևորը վստահել եւ գնալ երազանքի հետևից։ Հայկի ամենամտերիմ ընկերը Եվան խոստովանում է, շատ բան է սովորել ֆիլմից արժեքներ, որոնք պետք են բոլորին իրական կյանքում։ Ֆիլմը ուսուցանում է հետևել երազանքին, ձգտել հանուն երազանքի ամեն ինչի եւ նաեւ բացի մեր սեփական երազանքից կարեւորել դիմացնի երազանքը։ Ինչ նոր տարվա կինո առանց ձմեռ պապ դերասան Արթուր Կարապետյանը, ինչպես առաջին մասով, այստեղ էլ տոնական հրաշքն է ապահովում եւ անում հնարավորը կարեւոր երազանքի իրականացման համար։ Ամեն ինչի հիմքում հավատն է։ Եթե մարդը չունի հավատ իր նպատակի, իր երազանքի հանդեպ, շատ դժվար կլինի երազանքին հասնելու ճանապարհը։ Ֆիլմի գլխավոր հերոսի երազանքի իրականացման ճանապարհին է ընկերը Ռուբենը, ու մարմնավորում է Վաչե Երիցյանը, որը պատրաստ է իր մարտական ընկերոջ հետ կիսել թե տխուր եւ թե ուրախ օրերը։ Ընկեր եղեք, լավ ընկեր եղեք, դա որը ինձ թվում է բոլոր ընկեր խաղացողները այդ ուղերձը ունեն։ Ֆիլմի գլխավոր գործընկերը Յուքոմ ընկերությունն է, Հայաստանում առաջատար օպերատորներից մեկը, որը հայտնի է իր արագ շարժական ինտերնետով եւ զարգացած ֆիքսված ցանցով։ Ընկերությունն առաջարկում է ինտերնետ, IPTV եւ OTT հեռուստաընկերություն, ինչպես նաեւ շարժական եւ ֆիքսված կապի ծառայություններ։ Ֆիլմի գլխավոր գործընկերներից է Mountain հյուրանոցը։ Ֆիլմի գործընկերներն են նաև Royal Armenian եւ Sovrano Group-ը։ Նոր տարվա կինո 2-ի պրեմիերան նախատեսված է այս տարվա նոյեմբերի 5-ին։ Ֆիլմը կցուցադրվի Երևանի բոլոր կինոթատրոններում, ինչպես նաև Հայաստանի մարզերում։ Խորհելու տեղի կտա անպայման ֆիլմը, անպայման։ Տոնական պատմություն, որը եւս մեկ անգամ կհիշեցնի, հրաշքները լինում են, երբ հավատում ես։ Քնարիկ Պետրոսյան, Վահրամ Ավոյան, ժամը լրատվական։